բոլորդ եղբայրներ եք եւ մեկ ուսուցիչ ունիք։ Իրոք քրիստոնեական հավատքի մեջ հաստատուն մնացող անձինք իրար հետ եղբայրներ կհամարվին, որովհետև կպաշտպանեն նույն հավատքի սկզբունքները, իսկ երբ նույն հավատքով ապրողները միմյանց հետ հասարակած վայրի մեջ են, այն ժամանակ կգարուցեն հոգևոր եկեղեցին, ապրող ու շնչող եկեղեցին, ուր ներգա է նաև մեր մեջ Քրիստոս Աստվածորդին, աղբյուրը նոր կյանքին։ Աղոթող հավատացյալը իր հոգու մեջ կլսե Քրիստոսի այս պատգամը. Եվ ամենեքին դուք եղբայր եք։